Այդ մարդը այնքան լավ բաներ է արել։ Ես աշխատել եմ քանի տարի ակադեմիայում, մեր բոլոր ուսանողները ձրի են սովորել, ձրի գնացել են, ավտոբուսով հետ են եկել։ Եվ հետո տեսնում ենք, չէ, նա ինչ է անում։ Ծառուկյանը ամեն ինչ արել է ժողովրդի համար, ամեն ինչ։ Իսկ իրանք ինչպես են գնահատում, պարզապես ուտող ուրացողներ են, այդ են։ Իրանց Աստված կպարկացնի գետնին, իրան անելու համար։ Նա հոյակապ բարերար, մեր ժողովրդի համար շատ բան արած, այդպիսի քենախնդիր, այդպիսի ճղճիմ, քստմնելի արարք չէր կարելի թույլ տալ նրա հանդեպ։ Ամեն դեպքում ոչ հանցագործ էր, ոչ մի բան, չէր կարելի նման վերաբերմունք ցույց տալ։ Քաղաքական վենդետա, ուրիշ ոչինչ։ Անիմաստ գործողություն ցուցադրելու համար, ավելի ճիշտ ինքնահաստատվելու համար։ Ինձ թվում է շատ կոպիտ ակցիա էր։ Եթե չեն դիմադրում, ոչ մեկին այդ ձևով բերման չեն ենթարկում։ Եթե դիմադրություն կա, ստիպված հարկադրաբար պիտի բերման ենթարկեն։ Օրենքը դա է պահանջում։ Սխալ է, այդպես չի կարելի անել, կարելի է օրինակ հրավիրել, շատ քաղաքավարի իրավիճակը հարցը լուծել։ Ձեզ թվում է այդ առյուծը հիվանդ էր։ Բոլորովին հնարավոր չի։ Նախ այդ առյուծը պիտի կամ սոված չլինի, կամ ասենք նույնիսկ եթե կուշտ էլ լինի, ինչ որ մի առ ժամանակ պիտի անցնի, որ սրսկեին։